Մինչև ընթրիկը Իտալիայում Հայաստանի դեսպան Սարգիս Ղազարյանը նախագահին ծանոթացնում է խորհրդարանականների հետ։ Զրույցի հիմնական թեման հայ-իտալական հարաբերությունների սերտացման հնարավոր ուղիներն են ու ցեղասպանության միջազգային ճանաչումը։ Della liberazione dal nazifascismo. Այս տարի մենք նշում ենք ֆաշիզմից Իտալիայի ազատագրման 70-ամյակը։ Հայ ժողովրդի համար էլ շատ կարևոր տարի է։ Այս հրաշալի ժողովրդի հետ պատահած ահավոր դեպքերի հիշատակի տարին է։ Ցեղասպանությունը, որ պատահել է հայ ժողովրդին անցյալում, մեզ բոլորիս համար դաս պետք է լինի, որ պետք է հարգել բոլոր ժողովուրդների ինքնությունը, մշակույթը և որ ամեն ինչ պետք է անել, որ այն ինչ պատահել է, այլևս երբեք չկրկնվի, քանզի խաղաղությունը դատարկ խոսք չէ, այլ պատասխանատվություն։ Մենք չենք կարող փոխել անցյալը, բայց կարող ենք և պարտավոր ենք կերտել նման հանցագործությունների ձերծ ապագա։ Սերժ Սարգսյանն ընդգծում է, երբ անթույլատրելին դառնում է թույլատրելի, երբ անընդունելին ընդունվում է միջազգային հանրության կողմից, ծնունդ են առնում նոր բարբարոսներ։ Այս օրերին մերձավոր արևելքում իսլամական պետության և այլ ահաբեկչական խմբավորումների կողմից քրիստոնյաների հանդեպ իրականացվող ոչռագործություններն ամենաթողության և անպատժելիության հետևանք են։ Հավատացնում եմ ձեզ, որ այդ հանցագործությունը արդյունք չէ, քրիստոնյա և մահմեդական, հրեա և գերմանացի, հայ և թուրք, հութու և ցուցի տարանջատման, այլ արդյունք է այն ջրբաժանի, որ առկա է համընդհանուր հիմնարար արժեքներ կրողների և դրանց ժխտողների միջև։ Իտալիան որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ նույնպես միացել է նախագահի բնորոշմամբ արհավիրքի դեմ պայքարին։ Իտալիայի պատգամավորների պալատը միաձայն ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Հայաստանը բարձր է գնահատում նաև, որ Իտալիայի առանձին քաղաքներ և նահանգներ, այդ թվում Ռոմը, Միլանը, Վենետիկը, Ֆլորենցիան, իսկ այս մարտ ամսին նաև Տոսկանան նույնպես ճանաչել և դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Վստահ ենք, Իտալիայի օրենսդիր մարմնի կողմից ցեղասպանությունների ժխտողականությունը քրեականացնող օրինագծի ընդունմամբ մենք մեկ քայլ առաջ կշարժենք այդ հանցագործությունների դեմ պայքարում։ Իտալիան եվրոպական երկրների շարքում Հայաստանի երկրորդ առևտրային գործընկերն է։ Նախագահի միտքը շարունակում է պատգամավոր Կատյա Պոլիդորին, հայ-իտալական տնտեսական կապերի զարգացման մեծ հեռանկար է տեսնում։ Ես շահագրգիր եմ այս գործակցությամբ նաև որպես արտաքին առևտրի նախկին փոխնախարար, որովհետև տեսնում եմ, որ կան հնարավորություններ իտալական ներդրումների համար Հայաստանում և հավատացած եմ, որ շուտով կլինի նաև նույն հնարավորությունները հայ ներդրողների համար Իտալիայում։ Ես հավատացած եմ, որ մենք կարող ենք ունենալ շատ կարևոր գործակցություն տուրիզմի և արտադրության ոլորտներում։ Առաջիկայում արևելյան գործընկերության Ռիգայի գագաթնաժողովին ընդառաջ ձևավորվելու է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները կարգավորող նոր իրավական հիմքը։ Միաժամանակ հանդիսանալու Եվրասիական տնտեսական միության անդամ և այդ կառույցում ունենալով Եվրոպական միության ամենամոտ չափանիշները, մենք կարող ենք կամուրջ դառնալ եվրոպական երկրների, այդ թվում Իտալիայի համար, դեպի 170 միլիոնանոց Եվրասիական տնտեսական միության շուկա։ Սենատոր Ալբերտինա Սոլանին է հիշում, երբ նախաձեռնում էր բարեկամության խմբի ձևավորումը 10 տարի առաջ, գիտեր, որ այդ քայլով ավելի կխորանան հայ-իտալական հարաբերությունները, կամուրջ կգցվի արևելքի ու արևմուտքի միջև։ 10 տարի անց կարող եմ ասել, որ բարեկամական հարաբերությունները երկու ժողովուրդների միջև նաև իտալահայ համայնքի ու քաղաքական և դիվանագիտական կապերի շնորհիվ, անկախ թե ինչ իշխանություն է եղել երկրում, շատ լավ ու ամուր են եղել։ Մեր հարաբերությունները Հայաստանի հետ նաև եվրոպական հարթությունում գրեթե օրինակելի են։ Հայ ժողովրդի հանդեպ կատարված ոչ իրը աշխարհը դեռ պետք է ճանաչի։ Հենց այս ժողովուրդը անկախ ամեն ինչից և իր գրած տառապանքից պատրաստ է քաղաքական, տնտեսական և մշակութային սոցիալական գործակցության։ Սերժ Սարգսյանը շնորհակալ է Իտալիայի կառավարությանը Լեռնային Ղարաբաղի հարցում անկողմնակալ մոտեցման համար։ Նախագահ Սարգսյանն առաջարկում է խորհրդարանականներին այցելել Արցախի անկախ հանրապետություն իրականությանն առավել լավ ճանոթանալու համար։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունն արդեն իսկ կայացած իրողություն է։ Պետություն, որի զարգացման հիմքում անխախտ դրված են ժողովրդավարական արժեքներն ու մարդու իրավունքները։ Այս մասին արձանագրում են միջազգային կառույցները և սա միայն իմ գնահատականը չէ։ Հայաստանի ղեկավարն իր ելույթն ավարտում է հայ-իտալական դարավոր բարեկամության ակնառու ապացույցով։ 150 տարի առաջ Ջուզեպե Գարիբալդիի գլխավորությամբ Իտալիայի վերամիավորման ու ազատության համար մղվող պայքարից ոգեշնչված հայ բանաստեղծ Միքայել Նալբանդյանի հեղինակած իտալացի աղջկա երգը Հայաստանի Հանրապետության ազգային հիմնի հիմքում է ընկած։ Խորհրդանշական փաստ է։ Ռաթև Դանիելյան, Իվետա Տոնան, Էպիկենտրոն։